Հովնանի մարգարեությունը առաջին գլխի 1-ից 4-րդ գլխի 11-համարներ Տերը խոսեց Ամատիվորթի Հովնանի հետ եւ ասաց Ելի՛ր եւ գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր այնտեղ, քանի որ նրա չարութիւնն հոմբավը հասավ ինձ Սակայն Հովնանը ելավ ծiroչ ներկայությունից փախելու Թարսիս իջավ Խոբե Գտավ մինավ, որը Թարսիս էր գնում, վճերեց գինը եւ մտավ նաեւ նրանց հետ նավարկելու դեպի Թարսիս ծiroչ ներկայությունից հեռու։ Տերը հողم բարձրացրեց ծովում, Մեցպոտոմիի գերազ ծովում եւ նավը խորտակվելու ոտան դիմեց։ Նավաբարները խիստ վախեցան եւ յորականչուրը օկնութիաներ կանչում Իրաստուն։ Նա վիբրա ելեց կարասին գցեցին ձովը որเปզի նվազեցնեն վտանգներից։ Իսկ ովնանը իջելը նավի մի խորշը ննջում է եւ խրրմփացնում։ Նավապետը մտձավնրան եւ ասաց. Ինչես խրրմփացնում վերկաց, ağաչիր քո տերածուն, ծերevս մեզ փրկի եւ մենք կորոստի չմատնվենք։ Եվ յորականչուրն ասաց իրնկերոջը. Եկեք եկ, եկ, վիճակ գցենք եւ իմանանք թե ում պատճառով են այս ճարիքները պատահում մեզ։ Վիճակ գցեցին եւ վիճակն ընկավ հովնանին։ Ասաց նրան. Ո՞նց մեզ թե ի՞նչն է այս ճարիքների պատճառը, ի՞նչ գործ է անում, որտեղից էս գալիս եւ ուր էս գնում, որ երկրից էս կամ որ ժողովրդից։ Ասաց նրանց Ես Տիրոջ цаրանն, ճաշտում եմ, եմ երկնքի Տերաստուն, որ նստեց ծովն ու ցամաքը։ Մարդիկ շատ վախեցան եւ ասացին նրան՝ «Այդ ինչ է արել, որով այդ իմացան թե փախել է Տիրոջից, քանի որ պատմեց նրանց։» Ասացին նրան՝ «Ինչ անենք քեզ, որ ծովը մեզ հանգիստ թողնի, քանի որ ծովն ավելի է ալեկոծվել եւ փոթորիկեր բարձրանում նրանց վրա։» հովնաննա ծած նրանց ինձ ծովը գծեցեք եւ ծովը կղխաղավի որովհետեւ ես գիտեմ որ իմ պատճառով էս փոթորիկը ձեզ վրա հասել մարդիկ ճանոմ էին նավաց համակ վերադարձնել եւ չէին կարողանում քանի որ ծովն ավելի ավելի էր ալեկոծվում եւ սաստանում նրանց դեմ աղաղակեցին տիրոջը եւ ասացին ներիշտեր Մեզ կորստիմ մատներ այս մարդու պատճառով եւ անմեղ արյուն մի բեր մեզ վրա, քանի որ դու դեր արեցիր ինչպես որ կամեցար եւ հովնանին առան ու ծովը գցեցին։ Ծովը դատaretz իր անեկոցութունից եւ մարդիկ շատ վախեցան տիրոջից։ Զող մատուցեցին տիրոջը եւ ուխտեցին ծառայել նրան։ Տերը խոշոր կետ ձկանը հրամայեց Կուլտալ Հովնանին 3 ծերեկ եւ 3 기շեր Հովնանը կետի փորում էր Հովնանը կետի փորի միջից աղոթեց Տեր Աստծուն եւ ասաց Իմ նորոցան մեջ ես աղոթեցի իմ Տեր Աստծուն եւ նա լսեց իմ աղաչանքը դժոխքի խորքից Տեր լսիր իմ ձայնը Ինձ գծեցի զովի խորքերը եւ ջրի հոսանքները pašարեցին ինձ։ Կոկողակներն ու ալիկները թափվեցին ինձ վրա եւ ես մտածեցի թե մերժվել եմ կոներկայությունից, արդյոք նորից պիտի տեսնեմ քո սուրբ տաճարը։ Ջրերը թափվեցին ինձ վրա շունչից գտրլուաստիչան։ Խորունկ անդունդներ pašարեցին ինձ։ Գլուխից մտավ լերների փապարների մեջ իչամի երկիր, որին Նիգերը փակ են հավիթյան։ Ես կպտկվեմ ապականությունից, երբ ողից դկարացավ քեզ դիմեցի Տեր իմ Աստված, մտաբերեցի ծիրոճը եւ թողի աղօթքները հասնեն քո սուրբ տաճարը։ Նրանք, որ ունայն ու Սուրբ Աստվածներին ճաշտում, թողեցին իրենց երկյուղացությունը։ Իսկ ես Օսնոցյան եւ Խոստովանանքի զայնով քեզ պիտի մատուցեմ այն ծորը, որ ուխտեցի եւ կարժանանամ ጢրոջ փրկության։ եւ Տերը հրամայեց վիշապ ձկանը եւ ձուկը նրան ցամակնեց։ եւ Տերը երկրորդ անգամ խոսեց Հովնանի հետ եւ ասաց. Ելիր գնա Նինվե մեծ քարաքը եւ այնտեղ քարոզիր ըստ նախքին պատգամի որ տվեցի քեզ Հովնանը ելավ ու գնաց Նինվե ինչպես Տերն ասել էր նրան Նինվեն շատ մեծ քարաք էր եր, երեք օր ճանապարի չափ Հովնանը սկսեց մտկ գործել քարակ երբ մի օրվա ճանապարան ցավ քարոզեց եւ ասաց եւս երեք օր եւ Նինվեն պիտի կործանվի Նինվեացի մարտիկը բաթացին աստոպադգամին՝ բայց ութիունհայտալածին եւ մեծից ոչ իբր քուրց հական։ Լորա հասավ նինվեացիների թակavorին։ Սայե լավ իրgahից հանեց իր պատմոջանը, քուրցակավ եւ նստեց մոխրի վրա թագավորի եւ նրա մեծամեծների կողմից Նինվեյում հայտարարվեց ու ազդարարվեց, թե մարդ եւ անասուն, խոտ եւ արչար, թող ոչինչ չուտեն, չճարակեն եւ ջուր չխմեն։ եւ մարդ ու անասուն քուրցական իսրտե աղոթեցին աստծուն, Հովգիտե թերևս Աստված միտքը փոխի եւ հետ կանգնեց իր խիստ բարգությունից եւ կորոստի չմատնվենք։ Եւ Աստված տեսավ նրանց горձերը, քանի որ բոլորը հետ էին կանգնել իրենց չարճանաբարներից։ Աստված զսխաց այն ճարիկների համար, որ ասել էր թե կանի նրանց եւ ճարեց։ Հովնանը մեծապես ተخրեց եւ ջղայնացավ արոթեց դեր աստծուն եւ ասաց ով դես այդ նույն բանը չասացի երբ տակավին իմ երկրում էի այդ պատճառով էշտապեցի փաղջել թարսիս քանի որ գիտեի որ դու գտա սիրտես ողորմած համբերող ես ու բազմողորմ եւ շղճում ես ճարիքների համար արդ դես դեր, դեր արիմ հոգին ինձնից որովհետեւ Ինչ համար аվերի լավ է մեռնել, քան կենթանի լինել։ Եվ Տերն ասաց Հովնանին. Իսկապես շատ ես ծխրել։ Հովնանը դուրս ելավ այդ քաղաքից, նստեց քաղաքի դիմաց, իր համար ամբովանդի պատրաստեց եւ նստեց դրա տակ, ինչեոր տեսնի թե ինչ պիտի պատահի քաղաքին։ Եվ աստված ᱨᱟმა ես դատmenun որը բարձրացավ հովնանի գլխի վրա նրան հովանի դառնալու զավացնելու նրան եւ ազատելու իր տանջանքներից հովնանը ճապից ավելի ուրախացավ դդմեն ու համար եւ հաջորդ օրը վար ղարավոթյան աստված հրամայեց ворթին որը կերավ դդմենին եւ այն չորացավ Ես կirp արևը ցաքեց Աստված հրամայեց տապղարն խորշակ կամուն եւ արևն ընկավ Հովնանի գլխին Սատան ջվում սրտնեգում էր եւ ասում ինձ համար ավելի լավ է մահը քան իմ այս կյանքը եւ Աստված ասաց Հովնանին Իսկապես խիստ է դղրել մենու համար Հովնան ասաց մահու չապտի խրելեմ Տերն ասաց դու Աբսոսացիջ դդմենոն, որի համար ոչ մի ջանկ չտապեցիր, չսնեցիր այն նայ գիշերobusնեց եւ մյուս գիշեր կորավ։ Իսկ ես չքնայեմ ᱱինվե մեծ քաղաքին, որտեղ ապրում են ավելի քան 120 հազար մարդ, որոնք իրենց լավն ու վատը չիմացան, ինչպես նաեւ շատ կենթանիներ։ Որդին այգիցի՝ ողեծողության մասին, թե որքան բարի եւ ընդունելի է Աստուծուն։ Եւ արդ մարդկանցից մարդ ով կարող է իմանալ եւ ճարել, թե որքան բարի է Պահքը ադամի որդիների համար, եթե սիրում են այն։ Մեայն Աստուն է հայտնի այն մեթոդին, որ Պահքից լինելու էր մարդում հսպատճարով էր որ Ադամին տվեց առաջին պատվիրանը ասելով մի չաշակերտ ծառի բտխից քանզի դրختում Ադամը հրեշտակների պես սակավա պետեր եւ նրա կենակիցը пахքներ բայց Ադամը չհավատաց աստուծո պատվիրանին որովհետեւ չգիտեր թե որքան բարի բան է պախքը եւ ճաշակելով բտողը արտակսվեց կենաց դրختից Եգև միայն ադամից հետո 7-րդ յենովքը իր նախաստեղ ծորից լսելով ուտելիկն inz զրկեց լուսэгեն փարքերից ու դրախտից զարմացավ եւ wortե ծնունից հետո 200 տարի իրեն հերու պահեց մրկերից եւ այլ ցանկալի կերակուրներից ինչպես նաեւ ընդհանրապես չհամարցակվեց նա ել երկինք եւ ադամի փոխարեն մտավ դրախտ այս պատճառով Աստվածային գրքերով մեզ հրավայեց Պնդուցիամբ՝ բայց որ մտնենք երկնքի երանությունը, որից զրկված Ադամը կերակուրի պատճառով։ Բայց նրանք, ովքեր ծարային փորին ու որովայնին, տերունական ու араքելական խոսքն ընդունում են՝ ի կորուս դիเรնցանցերի, որովհետև չգիտեն, թե Տերն ինչ հանգամանքերով ասաց. «Կերակուրը չէ, որ բծում է մարդուն», իսկ араքիանն էլ ասաց. Ուտելիքը չէ որ մեզ կանգնեցնելով է Աստուծո աર્ચեվ։ Եվ այս խոսքերով կործանում են շատերին, որովհետև ըստ լսելիքի եւ ախորժակի մորմոքի հեշտությամբ կարոզելով ընկղմում են դեղետներին եւ ворովայնամոլներին առասպելա խառն զրույցների մեջ։ Այսպիսի ворովայնապաշտերի մասին է գրում Սուրբ Պարակյալը, ողբալով դիմում եմ Քրիստոսի խաչի ճշտամիներին, որոնք աստվածացին որովայնը եւ իրենց բարքն ամարեցին որովայնի արտաթորանքը եւ ամոթի գարշահոտությունը եւ առաքելը դիմում է որովայնամոլներին եւ #40 զարթապետներին որոնք հեշտությամբ թյուրում էին այն ամենը ինչ լուսավորում էին սուրբ առաքելները անվանելով նրանց շներ ու ճարմշակներ Ան撒ման Չարիքե, որով այն ամոլությունը։ Նայր եւ տես ով մարդ թե ինչպես կործանվեց Ադամը՝ մի հեշտացիր եւ մի կործանիր ուրիշներին։ Միթե դու ավելին գիտես աստուծ, որ Ադամին ասաց մի քեր, կամ ավելիս ուսանել կամ բոլոր ծուրփերը, որոնք պատվիրեցին մեզ բահել քաջությամբ։ Արդ ըսորտ մարկարեները պահեցին եւ արժանացան հրեշտակների դեսութիանը հանուն աստուծո պահեցին նաեւ араքյալները եւ ապա արփեցին սուրբ հոգու բխումով հետեւից իղյային մովսեսին եւ հովաննեսին քան նրանքինչպես դեսան աստուն ուտելով թե, թե պահելով սովորիշ հայապետների մարտիրոցների եւ մի անձանց warkից որովհետեւ պահքներ նրանց պարիստն ու ամրությունը device bana kach giten amenk'e iskovno iluft erunakan khoskin te kerakura chi pghtsum martum dam arakheli e asatsin te kerakura che vor martun k'gangnetsni astuzo archiev sakain ch'nkalelov khoskeri imast'e te inch nopatakov asvetsin meain khoskie artakin kogmin e nayum tgitapar 40 me yev asum Կերակուրը չի բացում մարդուն, վկայաբերելով Քրիստոսի խոսքը, թող ուտի մուկ, մերելոտի, զազրատեսակ աղբ եւ համարի, թե ինքը Աստուծո անարատ цаրանը, որովհետեւ ունի ծիծ և հաստատուն հավատք, եւ չի խորշում կերակուրներից։ Այդ դեպքում Արաքելն ինչու գրեց բազում անգամ ղեղապախքի մեջ եւ Նիկեայի նորսուբ ժողովում եւ այլուր ինչու ասվեց, ով

ինչն արժանացավ նրա մայր իևան արդ ինչպես цаրերն ու բույսերը որոնք ջրերի yezrerin են դանաչագեղ սաղարթախիտ եւ արատեն պտուղներով նույնպես el մարմինը երբ ճափից ավելի կերակուրներով եւ ըմպելիքներով પરાշտանալով փկվում է գիրութիամբ չարաչար աճեցնում է պիղծ ախտեր Մորմոք փելով գրգռվում է եւ առանց երկյուղելո շաղախվում ախտեղությամբ։ եւ ոչ մի այն մտաբերում եկան անց, որը բնության օրենքով է նախատեսված, այլ եւ ձեռնամուխի լինում տղամարդկանց եւ անասունների հետ զոգավորվելու ախտին, որովհետեւ սա pornografik char devi գործն է։ Սակայն ինչպես բույսերն ու ծառերը ջրի պակասից ցամակում եւ չորանում են, նույնպես եւ մարմինը, որը բարձված է ափխով, նրա ախտերը մշտապես նվազելով ցամակում են եւ անուշ դառնում, թեպետ եւ մշտապես հորդորվում են pornokakan դեվի կողմից։ Արթ արպեցողների տունը դևերի բնակարան ու հանգստավայրը որովհետև այնտեղ անառակ կանայք լկտիաբար ծարում են եւ vaťթար երկերով խնջույքանում իսկ պահեցողների տունը հրեշտակների տուն է եւ սուրբերի հանդստարան որովհետև այնտեղ սաղմոսերկություններով փարաւորվում է աստված ըստ աստուծո բարձրագույն դրամալի ጳխքը դևերի հալածիչն է Պարքը աստուծո կոչականն է եւ հրեշտակների ծնտուսը։ Պարքը մեղքերի լվացումն է եւ բարեպաշտություն զերմանողը։ Պարքը հոգու պայծառճանն է, լուսավոր կանթեղը, մարմնի առողջությունն ու երկարակեցությունը, վկայված բժիշկների եւ փորձված բոլոր մարդկանց կողմից։ Պարքը աստուծմեզ պարգևված հոգեվոր սուրճ եւ երբեք չմթացող զանք է։ Ընդեմ տեսնամու Փախը հրեշտակների գործն է եւ եկեղեցի օփանցանքը։ Փախը ամուր աշտարակ եւ լուսավոր սանդուղք է արարստված բարձրանալու համար։ Փախը լայնատարած կամուրջ է, նաեւ ճանապարհի յելկ դեպի երկինք տանող։ Փախն ընդրված է աստու գովված եւ վկայված բոլոր սուրբերի կողմից։ Ոստի սիրելիներս Մեզ պետք է բնությամբ փախ պահել նմանվելով մեր սուրբայրերին սپانենք որովայնն ու մերիսկ մարմնի մեղքերի անդամները սակայն պահոց կերակուրն էլ ապարկեշտութիւն պետք է գործածվի որովհետեւ շատ կերակուրը նեղում է որովայնը որը ծանրացած հետում ու շրջվում է այս սուային կողմ գրված է մի պարաշտածր որովայնը այդ ալ միայն հացով ու ջրով բավարարվի Իսք աստվածաբանն ասում է. Ոտելիս խնայիր հացը, ինչպես նաև շատ թայտ մի դի զեր կրակի վրա եւ շատ կերակուր մի պատրաստիր գազանի համար, որը մարմինն է, որ զորանալով պատար պատարչանի հոգիտ եւ ցանկության հրով ճայրի քես։ Աստված մարդուն հրամայեց բավականանալ պտուղներով, սերմերով եւ բանջարեղենով։ Սակայն երբ գործվեց հանցանքը, մարդիկ մեծ ջանքերով ու բազմանալներով ստեղծեցին համեղ կերակուրներ։ Այդ երբ անասունը գիրանում է, սկսում է ոզահարել իր ծիրոջը, որովհետև բազմացել են նրա ցանկությունները։ Իսկ մարդու ճարպոտելն ու գիրանալը ստիպում են որ ախտը բեռնադատի նրան, եւ նա անասունների ցավերի վաթ թր տնկի պոզերն աստուցոդեն։ Այսպաճառը, որ Մարկարեն գրում է. «Mi եղեք զիուպես իգասերու ախտեղի»։ Դրա համար էլ, երբ Աստված կամենում է Խրատել մարդկանց, որոնք լեանում ու գերանում են բազում կերակուրներից, որ հողն աստծո հրամանով արկևում է նրանց, դերում է երաշտ սով սննդինվազություն եւ այլևայլ պատահස්ներ, որเปզի մարդիկ քաղցելով ակամայից դառնան ու հիշեն իրենց աղարջին։ Նույնա പ്രാծ դրա շորջանում սոդոմցիների մոտ կերակուրների արատությունն ու պարաշտությունն էր, որ այնչափ աճեցրեց ու ցաղեցրեց ախտը։ Ահա այստեղից ճանաչիր բախքի անսահման շնորներն ու մեծությունը, որովհետև եթե նախաստեղծ մարդը պահեր եւ չճաշակեր բթխից դրախտում գլիներ որդեցնությունը պարկեշտուցի ամբ եւ մարդու կամքով, որովհետև նրան չեր բրնադատի ախտը, ինչպես այժմ ail astuzourtutyann hamar kamovin yev voch akama iranzi phokaren ktsner zavakner yev apashkharerov anmah qdar nar ayn tregits kveraphokver anmarminneri anchareli kyank essinkn angats hrshtakneri treg mod serovpeneri khoranin նայվ զկուսությունը հոժարակամքով առանց ջանկի կը բاهر դրախտում որովհետև նրան չեր բռնադատի ախտը ինչպես հիմա որ մurmոքում հեշտությամ բորբոքում եւ ցանկության հրով բոցավառելով այրում է երեկամները հորդորվելով pornոկության դերից վկայութիամ գրքիթը խուր վարվեց իմ խորրութներում Ասաց զսորյթը մարդիկ 26-ին դրղտում կբարձրացան երկինք վկայում են գույսերից եղյան իսկ ամուսնացածներից յենովքը որովհետև յենովքը ծնեց worthiner եւ ապաշխրելով անմահ երկինք վերափոխվեց իսկ եղյան գուստիանք ճկնեց եւ անմահ երկինք բարձրացավ նույնը քննելով Գամիրքի Սյուն Բարսեղը վկայում, իսկ մեծ Գրիգոր Աստվածաբանը գոճում է ասելով. եթե մնացած լինեինք դրախտում այնպես, ինչպես Աստված մեզ ստեղծեց, ապա Աստվածածած գլինեինք եւ աստուն մերծեցած։ Որ բազմահանար է բանսարքուն եւ խափող դես եւ ճանաչիջ առաջին մարդու անկումից որովհետեւ սատանան բնական գեղեցկությունից առավել էր պատողը փայլեցնում քույս Եվայի աչքի արchev լկում էր նրա որովայնը եւ նեղում ցանկությամբ ինչեւ որ սահվեց գերավ եւ զրկվեց փարքից այսպես որովայնը մոլութիամբ եւ արփեցությամբបាន սարկուն նեղում է ամեն մեկին Արավել գեղեցկացնում ղերակորները, կամ հարկավոր է բնական քաղցը հագեցնելու համար, լոլկում է որովայնն ու նեղում է մարթուն քաղցր համ ղերակորների եւ ըմբելիքների ցանկությամբ դարձնելով անժոշկալ, որովհետեւ սատանան ունի ղերակորների ցանկություն, բայց մարմին ունի, որի միջոցով ղերակրվի։ Նա գալիս է իս շնական դևերով։ Մեր մեծ ծերմանում է որովայնամոլություն եւ ուրախությամբ ղերակրվում նրա հյութերից այսպես գալիս եւ կերակրվում է ամեն տեսակ աղթեղությամբ ու մեղքերով որոնք մենք մարդնով ցոցում ենք աշխարհում եւ այս անսահման ճարիքը որը գործել է տալիս սատանան քաջ ծանոթեր անճարելիների տեսնող փողոսին որն այդ մասին ասում է կերակուրը Պորտից եւ Պորտը կերակուրից իսկ աստված գխապանի թե այս եւ թե այն եւ արդ որովհետև այսքան մեծ կործանման հասցրած բսկի ճաշակումը եւ այսպիսի մեծ բարիկների առիթե պահքը աստծո սիրելիներ եկեգեգճանանք քաջությամբ պահել եւ ամենայնժամ նրանով պսակենք մեր ճակատը այնորպես առաջին Փարիզ պանկնեցնենք ընդդեմ پورնոկության ճարտերի եւ նրանով խալացենք ճարիքն ու մարմնական բոլորախտերը Անսասան լինենք բախքի խորուրդի ժամանակ այս կյանքում չարչարելով եւ ծամակեցնելով մեր մարմինը հերացնելով ցանկալի կերակուրներից եւ ճափավորը մեզ բավարար համարելով որเปզի անխոնջ կենցաղարուցքamp եւ հրեշտականման կյանքով ապրենք այս աշխարում իսկ հանդերցալում որ գալու է Արժանանանք անպակաս լիվեցյանը եւ անճար մխիթարոցյանը մշտընջնավոր ուրախությանը եւ անկարոտ կյանքին բոլոր ընդրյալ արդարների հետ ամենակալ հորշնորներով եւ ողորմությամբ, միածին ворթոգտածիրությամբ եւ Սուրբ Հոգու խնամքով եւ առաջնորդությամբ, որշ օրշնված եւ փառավորված են այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Հովնան Մարկարե Հովնանը 5 կտակարանյան 12 փոխրկոջվող Մարկարեներից մեկն է Նրա մասին պատմող 4 գլխանի գիրքը հավանաբար գրվել է Իսրայելի գիրությունից հետո նախքան Քրիստոսը 5-րդ դարում սակայն ինքը Մարկարեն ապրել է նախքան Քրիստոսը 8-րդ դարի կեսերին լինելով ամոս Մարկարեի ժամանակակիցը այդ գրքից շատ սակավ տեղեկություններ կարելի է իմանալ նրա մասին Այնտեղ պատմվում է նրա մի առաքելության մասին, որներ աստուծո հրամանով գնալ եւ Նինվե քաղաքի բնակիչերին ապաշխարություն կարոզել, որเปզին Նինվեն չկործանվեր։ Պետք է նշել, որ Նինվեն իսرائیելի ամենաաթելի ժողովրդի մայրաքաղաքն էր։ Ոստի Հովնանը աստուծո հրաման استانալով չի կամենում այն կատարել, ներքուս ցանկանալով Նինվեի կործանումը։ Եվ ինչպես նշում է Գիրքը, աստուծո երեսից փախչում է դեպի ทาร์ซิส։ Նavnestelov Hovnan anunə Yephrairen Yona nshanakume agavni yev irapes Hovnana nerkayanume mes iprev agavno naman parzamit mi anznavorutyun ovir anmichakan o ases Yerakhayamit nkaragrov bnav naman che astvatsashnchyan miusmarkarenerin Navatsovum alekotsutyan e yentarkvum Մահվան տագնապի մեջ հայտնված մարտիկ Հովնանին ծովն են նետում, քանի որ վիճակ գցելով հասկանում են, որ իրենց հասած փորձանկի պատճառը Հովնանն է։ Ծովում կետը Հովնանին կուլ է տալիս, սակայն մարքարեն չի մեռնում, այլ 3 ժամ աղոթելով կենթանի մնում է կետի փորում եւ երրորդ թողն այնտեղից ազատվում։ Այս դեպքը հիշատակվում է Տեր Հիսուսի կողմից Սուրբ Ավետարանում, որնա ասում է, որ ինչպես Հովնանը 3 օր մնաց կետի որովայնում, այդպես էլ մեռնելուց հետո ինքը 3 օր պիտի մնա երկրի ընդերքում, ինչպես հարություն առնելը։ Հրանով Տեր Հիսուսը կարևորում է թե այս մարգարեին, եւ թե նրա մասին պատմող եւ ոմանց արասպել հիշեցնող գիրքը։ Ի վերջո երկրորդ անգամ ծիրոջ հրամանը ստանալուց հետո Հովնանը գնում է Նինվե։ Ապաշխարություն քարոզում Աստուանունից սпарնալով, որ հակառակ դեպքում քաղաքը կկործանվի։ Հետանոստ Նինվեացի խավատում են օտար ու ճշտամական երկրից եկած մարկարեին եւ ապաշխարում, այսписով ազատվելով պատուհացից։ Հովնան մարկարեն եւ Նինվեացիների ապաշխարությունը հաтуք համադակվում են առաջավորած պահքի վերջին ուրբաթ օրը որպես օրինակ ճշմարիտ ու անկեղծ ապաշխարություն, որը կարող է կորցանումից բրկել ոչ միայն անհատների, այլև ժողովրդի մեծ բազմություններ։ Այսօրը եկեղեցում ընդերցվում է Հովնան Մարկարեի ամբողջ գիրքը։ Հայոց եկեղեցին Սուրբ Հովնան Մարկարեին հիշատակում է երկու անգամ. առաջավորած պահքի ուրբաթ օրը եւ 12 փոքր Մարկարեների շարքում։